նորից Աստղիկ Վեդևյան, եւ եթե կներեք Պանդակցյանը շտապում, այ շնորհակալ եմ։ Խնդրեմ, Սեդա։ Շնորհակալություն առաջին գլխավոր շտաբը, գլխավոր շտաբը ենթարկվում է պաշտպանության նախարարին եւ որևէ տարաձայնություններ ամատեղ աշխատանքով չունի, եթե չաշխենք աշխատանքային կարծիքների մասին կամ քննարկումների մասին, որոնք շատ անգամ ներկայացվում են որպես քիստակասություն, ես վերջերս շատ է նաեւ դրա մասին գրվում, պետ ենթակայի մեջ չի կարող լինել, ասել չեմ կարողանալ այսպես ասեմ տեսակետը կամ անել, ես պետք է հրաժարական տամ, եղավ հրաժարական կտամ, որևէ խնդիր չեմ տեսնում, եթե սկզբունքային ինչ-որ խնդիրներ առաջ կան։ Եվ իսկ ինչ վերաբերում է առօրյա խնդիրների կատարմանը, գիտեք ինչ, այս բազմազան ոլորտում որ կա, նախարարը միջև որոշում ընդունել կամ քաղաքականությունը մշակելը բնականը փորձակցում է, գլխավոր շտաբը ներկայացնում իր տեսակետը, մոտեցումները շատ անգամ, որը կարող են չամընկնել նաև ընդհանուր որոշման, եւ դա նորմալ ճիշտ երևույթ է, քանի որ քաղաքական առումով պատասխանատու պաշտպանության նախարարն է։ Այնպես որ այդտեղ ես այսպես հակասությունների մեծ բաց ավելի շատ ներկայացված է եւ ներկայացում եմ կամ ուշեսում եմ, քան թե իսկապես որ կա։ Ինչ վերաբերում է հարգելի գործընկերներ, շատ խանգարում եք մեր խնդրով հագնիստի բաց հատվածին, մենք հեսա ավարտում ենք, դա վերաբերում է դա, ինչ մեկ որ դուք ասացիք, այն ժամանակ անվանում հիմա քրեական ենթամշակույթի օրենքներ, նույնը ոնց որ ասենք փոխված կամ ավելի ընդգրկուն տարբերակն է մշակված արված, այո, տվյալներ մենք ունենք, տվյալներով աշխատում ենք, բարբերաբար ներկայացում են տվյալները, եւ առանց այդ տվյալներ կամ վերլուծական նյութերի ուղղակի մեր աշխատանքը գրեթե զրոյի կհավասարվեր։ Ես նաեւ ուզեմ ասել աշխատանքի արդյունքով, ես այսօր նաեւ անձնական ներկայացում եմ, օրինակ մենք ունենք դեպքի հետ կապած որպես լինի, նաև ինֆրասպանությունը չավարտած դեպքեր, որոնք փորձ արել են եւ չեն եղել, եւ իրենք կարողանում են արդեն եւ ծնողները եւ իրապամարմինները արդեն իրական վիճակով ասեն պատճառը ինչքան է կապված ծառայության հետ, բանակի հետ կամ այլ քննությունների հետ։ Կոնկրետ պատճառով ես ներկայացնել մանրաժողովին, չի ցանկանա կրկնել, քանի որ մանրամասնի մասը նեղազդական բնույթի տվյալներ են։ Այո, կան, եւ դա կարող է հետեւություն նաեւ անել այսօրվա դեպքերի հետ կապված քննությունների։